ով չի ուզենա սենց շքեղ տան մեջ ապրի, այնքան էի կարոտել այս թանկարժեք տներ ներկայացնել, ինչ տների գները իջել է, էժան տներ ենք ներկայացնում։ Լավն է։ Շատ լավն է։ Մագրևանդում ենք, հələ շանը ցույց տու Դիանա, տեսեք ինչ շուն կա այս տանը։ Այո։ Ու մի հատ շատ լավ թութակ կա։ 40 տարեկան։ Դե 17։ Շանը թութակին չենք տալու, բայց մնացածը գույք տեխնիկա հետ միասին վաճառվում է։ Միջգինը իմանալ, եկեք շրջենք նայենք։ 6 ննջարան, 6 ննջարան է, 2 ննջարանը առաջի հարկում է, իսկ 4-ը երկրորդ հարկում է։ Տեսեք, հյուրերի համար սանհանգույց, խոհանոց, քանի որ մեծ է, ենթադրում եմ բոլոր սենյակները մտնել պետք չի։ Պետք չի, այո։ Բայց բոլոր սենյակները ունեն առանձին լոգասենյակ սանհանգույցով ու շատ շքեղ լոգասենյակ սանհանգույցով։ Նայեք թութակին։ Այս տունը ինչ արժի, ախպեր, ասա լա։ Լը։ Չի խոսում։ Ննջարան, ունի լողավազանի հնարավորություն, 4000 քառակուսի մետր հողամասն է, մոտ 900 քառակուսի տունն է։ Չէ, 880։ 880, հա։ Արի գնանք վերևի են թույն ննջարանը ցույց տանք, էլի մի հատ ննջարան կա, մեջը էլի ննջարան կա, ջակուզիներով։ Գացինք։ Սենց տներում ինչքան ուզում եք խոսեք, մեկը չեք կարող այդ այս ամեն ինչը ներկայացնեք էկրանից այն կողմ։ Պետք է գան, տեսնեն ու իրանք համոզվեն։ Թութակն է ձայները արձակում։ Թութակը չի ուզում ոնց որ տունը ծախենք։ Այն ննջարաններ չէ ամենալավը։ Հա, Սկսենք ամենալավ ննջարանից, հետո սպորտզալը ցույց կտանք։ Այս լինելու է տան տիրոջ ննջասենյակը, որովհետև շքեղ է ուղղակի, չգիտեմ։ Վրա սանհանգույցը ցույց տալ, Բառերը- ջակուզին։ Ավելորդ են։ Տեսեք, երկու լվացարանով ու Այդ մինի լողավազան է, էլի հավաքած ննջարանի Ջակուզի։ մեջ։ Ցնցուղով Բաց զգեստասենյակը։ ցանկացած աղջկա երազանք է, սենց զգեստասենյակ Մի հատ ունենալ։ փոքր ստուդիո բնակարանի մակերես է։ Ննջասենյակի չափը, իրոք։ Գնանք Դիանա սպորտզալը ցույց տանք։ Գնանք։ Տեսարանով դեպի քաղաք, կարաս կարդիո անես։ Կենտրոնացված հովացման ջեռուցման համակարգերն ասենք, ֆանկոլներով է։ Շարունակի, շատ քիչ առանձնատներ։ Կան, որ այսպես են վերանորոգված, կահավորված, որ ամեն ինչ համահունչ է, այսինքն ոչ մի ծանրացնող բան չկա ու Ննջարան, ննջարան։ Էլի ամեն մեկը իր մեծ գարձիրովնիով, իր մեծ Գարձիրովնիով, լողավազանով, լողասենյակով, լվացքասենյակ առանձին, շատ գրագետ է։ Ամեն ինչ կառուցված ու թանկարժեք է։ Ինչին ես նկատեցի սանտեխնիկան գրոհե, վիլերո, Շատ պրոֆիլները։ Ստեղից իջնում է դեպի ամառային խոհանոց ներքևը։ Տեսեք, քաղաքի տեսարանը ցույց տանք, հա։ Չգիտեմ։ Գրեք մեկնաբանություններում, թե ըստ ձեզ որքան կարժենա այս առանձնատունը։ Այն վաճառքի է հանված, ցանկության դեպքում կարող ենք երկարատև վարձով է տրամադրել, ճիշտ է։ Խոշիկ։